Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը կարծում է, որ քառորդյա պատերազմում ակնհայտ էր թուրքական գործոնը։ Ադրբեջանի գործողությունները թուրքական կողմը խրախուսում եւ օժանդակում է ոչ միայն ներքին կարգով, այլև հայտարարություններով։ Հակամարտության ամենասկզբից Թուրքիան անթակույց եւ ռազմական եւ քաղաքական օժանդակություն է ցուցաբերել ու ցուցաբերում Ադրբեջանին։ Թուրքիան տարածաշրջանի միակ երկիրն է, որը ուղղակիորեն արդարացրել եւ արդարացնում է Ադրբեջանի բոլոր վայրագությունները։ Այն առաջնորդ Պարույր Հայրիկյանի խորին համոզմամբ Թուրքիան ու Ադրբեջանը շահագրգռված չեն Ղարաբաղի հարցի լուծմամբ։ Նրանց ձգտումներն ու ցանկությունները բոլորովին այլ են։ Նրանք կնախատեսեն վիճակը այսպես լարվածվել, որովհետեւ նրանց միայն այսպես կոչված գլավյալ տարածքները չեն հետաքրքրում կամ Արցախը, այլ նրանց ընդհանրապես հետաքրքրում է Հայաստանը։ Ազատ դեմոկրատներ կուսակցության փոխնախագահ Անուր Սեթրակյանը կարծում է, որ Ադրբեջանի ագրեսիան միջազգային հարթակներում չպետք է մնա անպատիժ, բայց դեռևս անպատիժ է մնում, որովհետև սփյուռքը համախմբված չէ։ Ո՞ր է այն, այնուամենայնիվ միավորված եւ համախմբված սփյուռքը, որը պետք է Հայաստանի ծանր պահին գար Հայաստանի օգնության։ Հաշվի առնելով պատերազմի վերսկսման ամենօրյա սպառնալիքը, պատգամավոր Թևան Պողոսյանը կարևոր է համարում հասարակական զգոնությունը։ Բոլորը պետք է ապրեն գիտակցելով, որ ամեն օր կարող է վերսկսվել պատերազմը։ Պետք է այս ամենի մեջից կարողանանք ճիշտ դասեր քաղենք, որ հասկանանք, թե ինչ ծառայությունների նոր ծառայությունների կարիք ունենք, ինչպեսի նոր համակարգային փոփոխություններ պետք է անենք, որ այլևս ընկալենք, որ ամեն ինստիտուտ իր հարցով պետք է զբաղվի։ Ներքաղաքական հարցերում մոտեցումների վերանայման անհրաժեշտություն է տեսնում նաև հանրապետական կուսակցությունը։ Էդուարդ Շարմազանովը խորհուրդ է տալիս ծայրահեղությունների մեջ չընկնել, բայց մյուս կողմից որոշումները պետք է դառնան ավելի նպատակային։ Այլևս մի քիչ ուրիշ ձև պետք է լինի։ Պետք է շատ ավելի մենք էլ պատգամավորներ բյուջեի քննարկման ժամանակ ավելի ուշադիր պետք է լինենք եւ պաշտպանական ծախսերին, ավելի ուշադիր պետք է լինենք։ Միգուցե եթե սա շռայլություն է, այդ շռայլությունը չպետք է մեզ թույլ տանք եւ այդ շռայլությունը պետք է ուղենք այդ գումարները սահմանապահ գոտիներ, սահմանամերձ համայնքներ։ Հասարակական գործիչները պնդում են, որ քառորդյա պատերազմը ցույց է տվել փոփոխություններ անելու եւ ֆինանսներն ավելի արդյունավետ ծախսելու անհրաժեշտությունը։ Առաջին հերթին պետք է ուշադրության կենտրոնում լինեն սպառազինության թարմացումը, սահմանամերձ բնակավայրերն ու զինծառայողների խնդիրները։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։